հապ գլխավոր քարտուղարը հայտարարել է, որ Հայաստանը խնդրել է օրակարգից հանել երկրին օգնության մասին փաստաթուղթը։ Մենք գիտենք նաև, որ որոշ ժամանակ առաջ Նիկոլ Փաշինյանը հրաժարվեց մասնակցել նոյեմբերի 23-ին հապ քնիստին։ Ինչ տպավորություն ունեք և սա ինչ հետևանքներ կարող է ունենալ Հայաստանի համար։ Սա ընդհանուր Հայաստանի քաղաքականության շարունակությունն է, վեկտորը փոխելու, դա ակնհայտ է։ Ինչ վերաբերում է փաստաթղթին, որ օրակարգից հանելուն, ռուսների իրենք չէ՞ լավ ասացվածք ունեն, որ ճաշից հետո մանանեխ պետք չի, այդ փաստաթղթի կարիքը չկար իրական, որտեղ եթե հապկը, ավելի կոնկրետ Ռուսաստանը, եթե նպատակ ունենար իսկապես աջակցել Հայաստանի և ցանկություն, առանց որևէ փաստաթղթի կաներ դա, իսկ եթե իր շահերը հակառակն են պնդում, 10 այդպիսի փաստաթղթի առկայության դեպքում էլ իրենք մատը մատին չեն խփի, եթե ապա խնդիրը փաստաթուղթը չի։ Այլ հարց է, որ եթե Հայաստանը փորձում է իր անվտանգությունը դիվերսիֆիկացնել, օրինակ սպառազինություն ձեռք բերել այլ երկրներից, ինչը տեսնում ենք, այդ փաստաթուղթը կարող էր դրան խանգարել։ Ուստի դրա մեջ որոշակի տրամաբանություն կա, կոնկրետ այդ քայլի մեջ։ Իսկ ընդհանուր առմամբ արդյոք դա անվտանգ է, թե ոչ, այլ հարց է, որտեղ այո, հապկից մեզ օգուտ չկա, բայց արդյոք դուրս գալը մեզ չի վնասի։ Սա է շատ կարևոր, որտեղ օգուտ չկա, բայց կարող է դուրս գալը ավելի շատ վնասել, եթե չկա հակակշիռը։ Հակակշիռը մենք առայժմ չենք տեսնում, առայժմ տեսնում ենք միայն արևմուտքի կողմից ընդհանուր հայտարարություններ և խորհրդանշական, օրինակ ֆրանսիական ինչ-որ բաստիոն համակարգերի խորհրդանշական ինչ-որ խմբականակներ, որը կարող է զարգացում ունենալ կամ չունենալ։ Իսկ եթե անգամ ունենա, ապա Հայաստանը անվտանգային այլ համակարգում ինտեգրվել կարող է լավագույն դեպքում տարիների ընթացքում։ Խնդիրն այն է, թե արդյոք մենք այդքան ժամանակ ունենք։ Այսինքն մենք տեսնում ենք, որ իրադարձությունները արագանում են և տեմպը զարգանում է, և ընդ որում շատ վտանգավոր է, որովհետև եթե գործընթացները արագանում են, կարող են ազդեցություններ և հակազդեցությունները արագանալ։ Պրոցեսները շատ արագ են զարգանում, և կտրուկ քայլերը կարծում եմ այս պարագայում պիտի շատ հստակ հաշվարկված լինեն։ Ես չգիտեմ, թե կուլիսային ինչ բանակցություններ են եղել Հայաստանի և Արևմուտքի միջև, բայց եթե այլընտրանքային մեխանիզմը չկա, կամ երաշխիքներ, առարկայական երաշխիքներ չկան, կարծում եմ դա մեծ հաշվով կարող է վտանգավոր լինել։ Պարոն Բաղդասարյան, կտրուկ քայլերի մասին եք խոսում, բայց Հայաստանը ասում է հապկից դուրս գալու մտադրություն չունի, քայլեր չի քննարկում, բայց միևնույն ժամանակ հրաժարվում է օրինակ հապկի միջոցառումներին մասնակցել։ Սա ի՞նչ է նշանակում։ Դուք կարծում եք, որ միջազգային հարաբերություններում պետք է բանավոր խոսքերին հավատալ։ Որպես կանոն բոլոր երկրները, կառույցները գնահատում են գործողությունները և ոչ թե խոսքերը, ինչպես Հայաստանի դեպքում, այնպես էլ Ռուսաստանի, Թուրքիայի և բոլորի։ Նրանք տեսնում են, որ Փաշինյանը մի բան ասում է, բոլորովին այլ բան անում է, ինչպես և Ռուսաստանը, տեսնում ենք, որ նրանք հանդես են գալիս որպես ռազմավարական դաշնակից, Հայաստանի նկատմամբ իրականում կատարում են ճշնամական գործողություններ։ Եվ ես կարծում եմ, որ դրան արդեն որևէ մեկը չի հավատում, որ Հայաստանը անվտանգային վեկտոր չի փոխում։ Բոլորը տեսնում են, որ փոխում է, և մտածում են համապատասխան քայլեր, որոնք մեր դեպքում կարող են վտանգավոր լինել, որտեղ մենք իսկապես շատ խոցելի վիճակում ենք և աշխարհն է շատ լուրջ տուրբուլենտության փուլում։ Մեր շուրջը պատերազմի օջախներ են, և հաջորդ օջախը կարող է մեր տարածաշրջանում լինել, սրանից է, որ պիտի խուսափել, և որևէ վեկտոր փոխելու հարցում առաջին հերթին հենց այս ելակետից պիտի ելնել, թե որքանով է դա մեծացնում նոր պատերազմի վտանգը կամ փոքրացնում։ Հապկից հայտարարել էին, որ իրենք Հայաստանից դուրս գալ չեն պատրաստվում, նման հարց չեն քննարկում, հետաքրքրությունը չեն կորցրել։ Հիմա այստեղ ինչ է ստացվում, այդքան հեշտ, այսպես ասած, թողնելու են, որ Հայաստանը փոխի վեկտորը, թե ինչ-որ հակազդող քայլեր են լինելու։ Ես ասում, հապկը ինչ պիտի անի, եթե չի ուզում այստեղից դուրս գալ, դա ունի որոշակի գին։ Նրանք պիտի կատարեն իրենց դաշնակցային պարտավորությունները, պիտի վճարեն այդ գինը, կամ պիտի չցանկանան վճարել և ադրբեջանի միջոցով ստիպեն, որ Հայաստանը ինքնական ոչ միայն շարունակի մնալ այդ համակարգում, այլև ընդհանրապես երեսթեքի արևմուտքից մեծացնի ռուսական ռազմաբազաների թիվը Հայաստանում, ավելին շարունակի վճարել դրա դիմաց։ Այսինքն հապկը երկու ճանապարհ ունի, կամ ազնվորեն կատարում է իր պարտավորությունները և այդ դեպքում Հայաստանը դուրս չի գա հապկից,
կամ նրանք կարող են արհամարանքով մեզ պարզապես ստիպել, որ մենք դուրս գալու տեղ չունենանք։ Նրանք կարծես թե որթեգրել են դա, ադրբեջանցի միջոցով մեզ ստիպել եւ ոչ թե իրենք ազնվորեն կատարեն իրենց դաշնակցային պարտավորությունները։ Սա շատ վատ է, շատ բացասական է խոսում հապկի մասին։ Բայց Հայաստանը պետք է հաշվի առնի, այո, ճշնամական վերաբերմունք է դա։ Մենք կարողանալու ենք դրան դիմակայել, թե ոչ, թե պատերազմի ենք դուրս գալու ամբողջ հապկի դեմ կամ Ռուսաստանի դեմ։ Ինչ ենք անելու։ Այսինքն հապկը լավն է թե վատը, այդպեսի հարց չկա, հապկը շատ վատն է։ Նրա հետ շնամությունից մենք շահելու ենք, թե դուժելու ենք։ Սա է խնդիր, այսինքն այդ հարցում էմոցիաներ չկան։ Հայաստանում բոլորի վերաբերմունքը հապկի եւ Ռուսաստանի նկատմամբ պարզ է։ Այստեղ բոլորը համարում են, որ նրանք իրենց պահել են դավաճանների նման եւ կարելի արդյոք այդ էմոցիաների վրա հիմնված արտաքին քաղաքականություն կառուցել եւ արդյոք դա նորաղետների չի բերի։ Այդ դեպքում ի՞նչ է պետք անել, պարոն Բաղդասարյան։ Հայաստանը կարծես թե հայտնվել է այսպես երկու աշխարհաքաղաքական բևեռների բախման էպիկենտրոնում, ի՞նչ պիտի անի։ Ուրեմն նախ պետք չէր դա անել, պետք չէր հասցնել դրան, եթե արդեն հասել է դրան, ուրեմն պետք չի շարունակել սխալ ուղղությամբ գնալ, այն պատճառաբանությամբ, թե դե ճանապարհի կեսը արդեն անցել են, քո հետ չենք գնալու։ Այդպես վարվում են խաղամոլները, երբ խաղատանը ունեցվածքի կեսը տանուլ են տալիս, հետո ասում են, դե մյուս կեսն էլ դրենք, գուցե շահում ենք, որպես կանոն միջև վերջ են տանուլ տալիս։ Այդպես վարվել չի կարելի, պետք է հստակ հաշվարկել առանց էմոցիաների, առանց նախկինի իներցիան, հա, սպասարկելու այդ սևեռուն մտքի, պետք է հասկանալ իրավիճակը, տեսնել հեռանկարը, հաշվարկել։ Մենք այստեղից շահած դուրս գալու ելք չունենք, պետք է փորձենք նվազագույն կորուստներով դուրս գալ։ Եթե Արցախը կորցրեցինք, ես համարում եմ, որ կորցրել ենք եւ տեսանելի ապագայով վերադարձնելու շանս չկա, որը պիտի այնպես անենք, գոնե կորուստները դրանով ավարտվեն։ Չկորցնենք նաեւ Սյունիքը, Սևանի, Ավազանի մի մասը եւ այլ, ինչպես մեր պատմության ընթացքում շատ է եղել, երբ պատրանքների ետևից գնացել ենք, կեսը փրկելու փոխարեն մյուս կեսն էլ ենք կորցրել, դա է, որ պետք չի անել։ Արևմուտքն էլ կարծես թե ռեալ երաշխիքներ չի տալիս անվտանգային առումով, ճիշտ է տպավորությունը։ Դա հենց այդպես էլ կա, իրենք ասում են, որ անվտանգային երաշխիքներ չեն տալիս, նրանք կարող են տալ անվտանգային երաշխիքներ միայն այն դեպքում, եթե Ռուսաստանը դուրս մղվի մեր տարածաշրջանից, եթե Հայաստանը դուրս գա հապկից, դուրս բերի ռուսական ռազմաբազաները, եւ այդ դեպքում մենք պիտի հիշենք, որ արևմուտքի համակարգողը մեր տարածաշրջանում Թուրքիան է, որի հետ մենք ունենք լուրջ խնդիրներ, եւ մենք չի կարող այնպես լինել, որ օրինակ Հայաստանի կուրատորը լինի ենթադրենք Հունաստանը, այդպես չի լինում։ Այսինքն դա առանց հայ-թուրքական, հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հնարավոր չի։ Իսկ այդ կարգավորման դիմաց Թուրքիան ու Ադրբեջանը մեզանից չափազանց մեծ գին են ուզում, որը ես չգիտեմ, վճարելուց հետո նախ կվճարենք թե ոչ, վճարելուց հետո արդյոք կմնա Հայաստան թե ոչ։ Որն է այդ գինը, որ ուզում են այսպես կոչված խաղաղության պայմանագրի դիմաց, պարոն Բաղդասարյան։ Նրանք ուզում են անխափան արտատարածքային միջանցք, մեկ, երկրորդ, Հայաստանի տարածքի կեսը բնակեցված լինի ադրբեջանցիներով, նրանց փախստականների վերադարձով, երրորդ, Թուրքիան, Հայաստանը դառնա բոլոր առումներով տնտեսապես Թուրքիայից կախված պետություն, այսինքն փաստացի կիսա ինքնիշխան, մոտավորապես Աջարիայի նման ինչ որ տարածք պետական կազմավորումներով, բայց փաստացի տնտեսական կախվածության մեջ գտնվող եւ որևէ ռազմավարական հետաքրքրություն չներկայացնող երկիր, որտեղ եթե հայ-իրանական սահմանը վերանում է, Հայաստանը ընդհանրապես կորցնում է իր հետաքրքրությունը ամբողջ աշխարհի համար։ Այսինքն այդ խաղաղության պայմանագիրը, որը ըստ էության հիմա քննարկվում է Հայաստանի ու Ադրբեջանի միջև, դուք այսպես տեսանելի հեռանկար չեք տեսնում, կամ եթե նույնիսկ դա կնքվի, դա առարկայական խաղաղության երաշխիք չի կարող լինել։ Առանց երաշխիքների դա չի կարող լինել։ Խաղաղությունը հնարավոր է միայն այն դեպքում, եթե թղթի վրա ամրագրված սկզբունքները ձեռնտու են բոլոր կողմերին։ Ադրբեջանը պահանջում է, այսօր պահանջում է ավելին, քան մենք կարող ենք տալ, որովհետև այն տալուց հետո Հայաստան ինքնիշխան պետություն չի լինի։ Հայաստանի այս հայ-ադրբեջանական պատերազմի ամենամեծ բացասական կողմը հենց դա է, որ սա սովորական պատերազմ չի, որտեղ կողմերից յուրաքանչյուրը ձգտում է հաղթանակի։ Սա պատերազմ է, որտեղ կողմերից յուրաքանչյուրը ձգտում է ոչնչացնել մյուսին և ոչ թե հաղթել։ Դրա համար էլ հաղթող կողմը ցանկանալու է այնպիսի փաստաթուղթ,
որի դիմաց հակառակորդը կամ տեսանելի հեռանկարում ընդհանրապես վերանալու է, կամ դառնալու է վասալային պետություն։ Եվ երբ որ Հայաստանի իշխանությունները Հայաստանը համապատասխան են, չգիտեմ, Ավստրիայի հետ, Շվեյցարիայի հետ, չգիտեմ, հենց այն որ հաշվի չեն առնում, որտեղ այն ինչ իրենք ասում են, հնարավոր կլիներ, եթե մեր հարևանները լինեին Գերմանիան, Ֆրանսիան, Իտալիան եւ այլն, մեր հարևաններն են ցավոք սրտի Ադրբեջանը եւ Թուրքիան։